Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանահայտնել է, թե վարելիքի պայեստում պայթյունից այս պահին հաստատված է 68 մահ, պարզեմյան 21 ինքնությունը, վիրավորում ստացած քաղաքացիների թիվը 290 է, 168 տեղափոխվել է Հայաստան, օմբուդսմենը հայտնում է, որ անհետ կորած է համարվում 105-ը։ Ժամը 12-ի դրությամբ Հակարիի կամուրջը հատել է Արցախից բռնի տեղահանված 47115 քաղաքացի, վարչապետի մամուլի խոսնակի խոսքով նրանցից հաշվարվել է 22800-ը, շուրջ 4002 անձ օգտվել է պետության կողմից տրամադրված կացարաններից։ Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի և Ստեփանակերտի հարակից տարածքում պայթյունի հետևանքով տուժած անձինք շարունակում են Լեռնային Ղարաբաղից տեղափոխվել Հայաստան։ Այսօր ժամը 11-ի դրությամբ ցամաքային և օդային ճանապարհով Հանրապետության բժշկական կազմակերպություններ են տեղափոխվել 237 մարդ, որից 142-ը ուղղաթիռով, 95-ը շտապօգնության մեքենաներով։ Արցախից բռնի տեղահանված անձանց աջակցելու նպատակով ստեղծվել են տարածքային կենտրոններ Հայաստանի բոլոր մարզերում, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարությունը հրապարակել է պատասխանատու անձանց տվյալները։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Ժնևյան կենտրոնականը հայտարարություն է տարածել Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած պայթյունի վերաբերյալ, ահազանգել հարյուրավոր տուժածներ մասնագիտացված բժշկական օգնության կարիք ունեն։ Կարմիր խաչի բժշկական թիմը տեղում օգնում է տուժածներին, իսկ ծանր այրվածքներ ունեցող մարդկանց բուժման համար անհրաժեշտ պարագաները առաքման փուլում են։ Արցախի քննչական կոմիտեն ռազմական գործողությունների ընթացքում զոհվածների դիերի նույնականացման, վառելիքի պահեստի պայթյունի հետևանքով անհետ կորած անձանց հայտնաբերելու նպատակով խնդրում է հարազատներին ներկայանալ կոմիտե նույնականացման հատկանիշները ներկայացնելու ԴՆԹ թեստեր Հայաստանում անելու համար։ 3 փրկարարական 2 խումբ որոնողական աշխատանքներ է իրականացրել Մարտակերտի շրջանի Ճանկաթաղ և Վարդաձոր գյուղերի տարածքներում։ Արցախի ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ հայտնաբերվել է զոհված 3 զինծառայողի և 2 քաղաքացու մարմին։ Արցախի ամբողջ տարածք որոնողական աշխատանքները շարունակվելու են։ Ֆրանսիայի կառավարությունը որոշել է 7 միլիոն եվրո տրամադրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց սոցիալական կարիքների հաղթահարման նպատակով։ Հայաստան կուղարկվի նաև բժշկական սարքավորումներով, պարագաներով, բեռնված օդանավ, պայթյունից տուժածների համար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը հումանիտար ճգնաժամը քննարկել է Ֆրանսիայում Հայաստանի դեսպանի հետ։ Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոննան ազգային ժողովում հայտարարել է, թե Ֆրանսիան նախատեսում է Սյունիքի մարզում հյուպատոսություն բացել, հարցին թե ինչ է Ֆրանսիան հայերին պաշտպանելու համար Կոլոնան պատասխանել է, թե խորացրել են ռազմական ոլորտում Հայաստանի համագործակցությունը։ Ֆրանսիայի դեսպանատանը ռազմական կցորդ կնշանակվի։ Նախարարը ընդգծել է, որ Ֆրանսիան բազմիցս հանդես է եկել ի պաշտպանություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի։ Ֆրանսիացի սենատոր Վալերի Բոյեն գրել է, թե Արցախի անհետացումից հետո կհաջորդեն հարձակումներ, ըստ սենատորի թուրք-ադրբեջանական քարոզչության արդյունավետությունը հիմնված է խավիարային դիվանագիտության վրա, ամրացված Եվրոպայի վախկոտությամբ ու գազային թուլությամբ։ Միացյալ Նահանգների իշխանություններն ակնկալում են, որ Լեռնային Ղարաբաղի բնակիչները կկարողանան մարդասիրական օգնություն ստանալ, իսկ ամերիկյան կողմը նրանց լրացուցիչ աջակցություն կտրամադրի։ Սպիտակ Դանազգային Անվտանգության խորհրդի մամուլի ծառայության ղեկավարը նշել է, թե կոչ են անում շարունակել հումանիտար մուտքի ապահովումը Լեռնային Ղարաբաղ ի շահ բոլոր կարիքավորների։ Պետքարտուղար Անտոնի Բլինքենը Ադրբեջանի նախագահ Ալիևին կոչ է արել ապահովել Լեռնային Ղարաբաղի բնակիչների անվտանգությունը և ազատ տեղաշարժը, կատարել ռազմական գործողությունները չվերսկսելու և դիտորդական առաքելություն թույլ տալու իր խոստումը։ X-ի միկրոբլոգում գրել է Բլինքենը։ Գերմանիայի արտգործնախարար Անելա Բերբոքը Ադրբեջանին կոչ է արել թույլ տալ միջազգային դիտորդներին մուտք գործել Լեռնային Ղարաբաղ։ Նախարարը նաև որոշել է մարդասիրական օգնությունը և Կարմիր խաչի միջազգային կոմիտեին լրացուցիչ ֆինանսավորումը 2-ից հասցնել մինչև 5 միլիոն եվրո։ Կալիֆոռնիայի հայերը բողոքի ակցիան անցկացնում Լոս Անջելեսի Ռեյգան գրադարանի դիմաց, որտեղ ժամեր անց պետք է տեղի ունենա հանրապետական կուսակցության թեկնածուների բանավեճը։ Ակցիայի մասնակիցներն ամերիկյան իշխանություններից պահանջում են հանցակից չդառնալ Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ կատարված հանցագործություններին։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը հարգանքի Թուրքիա մատուցել Հայաստանի և Ադրբեջանի միջև տասնամյակներ տևող հակամարտության ընթացքում իրենց կյանքը զոհացներին։ Մենք նաև մեր զորակցությունն ենք հայտնում անցյալ շաբաթվա ընթացքում Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած ռազմական գործողություններում զոհվածների ընտանիքներին ու վիրավորներին, նշվում է հայտարարությունում։ Կանադայի խորհրդարանում Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի հարցով լսումներ են կայացել, որոնց ընթացքում երկրի արտգործնախարար Մելանի Ջոլին չի բացառել Ադրբեջանի ջեմ պատժամիջոցներ կիրառելու հարցը։ Մենք հակված ենք պատժամիջոցների հարցը դիտարկել մի շարք այլ երկրների հետ, որպեսզի այդ երկրի վրա առավելագույն ճնշում գործադրվի։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, թե Ռուսաստանը միշտ խնամքով է վերաբերվել Հայաստանի հետ դաշնակցային հարաբերություններին, նա նշել է, որ հայկական կողմի հետ շփումները շարունակվում են տարբեր մակարդակներով։ Զախարովայի արևմուտքը Հայաստանին դրդում է դուրս գալ հապկից, նաև համոզում են Հայաստանի ղեկավարությանն արագացնել համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ, վերափոխել ռազմատեխնիկական համագործակցության ծրագիրը եւ խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ, իբր հաշվի չառնելով Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը և Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևը Բրյուսելում քննարկել են հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացի առաջմղման քայլերը։ Եվրոպական խորհրդի մամուլի ծառայությունից հայտնում են, թե մտքեր են փոխանակել Գրանադայում Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հնարավոր հանդիպման նախաշեմին, որը նախատեսված է հոկտեմբերի 5-ին, անդրադարձել են սահմանազատմանը, անվտանգությանը, կոմունիկացիաներին վերաբերող հարցերի, քննարկել հումանիտար խնդիրներն ու խաղաղության պայմանագրի հեռանկարները։ Մասնակիցները նշել են, որ հարաբերությունների կարգավորման ջանքերը շարունակելու համար Հայաստանի և Ադրբեջանը շահագրգռված են Գրանադայի հնարավոր հանդիպումն օգտագործելու հարցում։ Արմեն Գրիգորյանը Լեռնային Ղարաբաղի հումանիտար իրավիճակը քննարկել է Եվրոպական արտաքին գործողությունների ծառայության ընդհանուր անվտանգության և պաշտպանության քաղաքականության ու ճգնաժամային արձագանքման հարցերով գլխավոր քարտուղարի տեղակալ Չարլզ Ֆրիզի հետ։ Մտքեր են փոխանակել տարածաշրջանային ու արտատարածաշրջանային անվտանգային իրավիճակի մասին, կարևորել Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության ներկայությունն ու գործունեությունը Հայաստանում։ Անվտանգության խորհրդի քարտուղարն այսօր աշխատանք Հայնայցով կլինի Բեռլինում, այլ մանրամասներ չի հաղորդվում։ Պաշտպանության բանակի նախին հրամանատար Սամվել Բաբայանը հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարություններ է արել, նշել, թե Արայիկ Հարությունյանը Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության 5-րդ վարչությունից են պարտադրել հրաժարական տալ նախկին նախագահների զեկուցած տվյալների հիման վրա։ Արայիկ Հարությունյանին 5-րդ ծառայությունից PSB-ի զանգում են, ասում են, այո, Ռուսաստանի, որը կուրիր վտանում ամբողջ էսենգեն, քաղաքականությունը, նա փոփոխությունը եւ այլն եւ այլն։ Այդ բաժինը զբաղվում է, ուպրավլենին զբաղվում է դրանով։ Եթե հիշում եք, Ուկրաինայի դեպքերով Ռուսաստանում տարածվեց, որ ինչ որ մի անձի ղեկավար այդ ծառայություններից տնական արեստ են արել, չգիտեմ ինչ են արել, տենց հարցեր կա, հենց այդ դրանց մասին է խոսքը։ Այսինքն իրանք 20 տարում հասցրել են նրան, որ 12 հանրապետությունից բոլորը Ռուսաստանի հետ խռովել են, պրոբլեմ ունեն, բոլորը։ Այդ ուպրավլենին, այդ դրանք ովքեր զբաղվում են, հասկանում եք։ Եվ նրանք Արայիկ Հարությունյանին ասել են, հերիք հա, դու չես կարում, որովհետև մեր դիսանդիկները, էմի շպիոնները մեզ զեկուցում են, որ դու մեկ-մեկ մեզ խափում ես։ Ովքեր։ Ասենք կոնկրետ Արաշուա նախագահները զեկուցում են դեղ, որ Արայիկը լրիվ չի ձեզ ճիշտը պատմում, մենք ավելի լրիվ պատմենք ձեզ, ձեզ խափում են, նրան փոխում ենք, սրան հանում են, բերում են նորին։ Այսինքն Ռուսաստանն է այդ օպերացիան։ Այո, Ռուսաստանն է անում եւ Ռուբեն Վարդանյանին էլ է Ռուսաստանը ուղարկել, հիմա Ռուսաստանը դիմում է, որ հնարավորություն տան Ռուբեն Վարդանյանը դուրս գա, ճիշտ է։ Ինչի՞ է զբաղվում, բայց չէ՞ որ այն վաղ հրաժարվեց, որ դա իր գործակալը չի։ Հիմա զբաղվում է, որ այդ գործակալը դուրս գա։ Մի խոսքով։ Որն է լինում ներքին այդ նախագաների և մնացածի դերակատարումը։ Դերակատարումը նրանք հավաքում են երեքով որոշում, արայիկներ իրանց հետ են, առանձին չի, նույն մարդիկ են, նույն գործակալության տակ են, ծառայության տակ են իրանք, փոխում են այս մի մեկով էլ, այս մեկը շատ աստում։ Փոխել են, նշանակել են նույն գիշերը, ամսի 9-ին գիշերը ինձ հրավիրում են պարլամենտ, քաղաքական 4 ուժ և դաշնակցական Դավիթ Իշխանյանը, որը պարլամենտի արդեն նախագահ էր նստել, առաջարկը իրանք ասում են մենք կարգադրել ենք, ավելի լավ, եթե իրանք ընդունում են, որ կարգադրել են, ինձ կարգադրել են, որ ես հավաքներ չանցկացնեմ եւ այլն եւ այլն, եւ ասում են, որ Բաքվից հրահանգ ենք ստացել, բան ուլտիմատում, եթե դուք ընտրեք այսինչին նախագահ, մենք ուժ ենք կիրառելու։ Բաբայանի, Արկադի Ղուկասյանը, Բակոս Սահակյանը, Արայիկ Հարությունյանը և Սամվել Շահրամանյանը պետք է պատասխան տան ու կանգնեն դատարանի առաջ, նրանք են Արցախը հասցրել կործանման իրենց 22 պատգամավորների հետ։ 22 դեպուտատի հետ, այս 4-5 հոգին, մեկ էլ այն 4 հոգին, այսինքն Բակոս Սահակյան, Արկադի Ղուկասյան, Արայիկ Հարությունյան, Սամվել Շահրամանյան, այս 4-ը 22 դեպուտատի հետ ու խումբը ամբողջովին պետք է դատարանի առաջ կանգնեն։ Բացի դրանից, երկրորդ կետով իրանք հայտարարություն են տարածել կռվից հետո, այդ մի օրվա դիրքերից հետո, որ Հայաստանը իր բանակը պիտի հանի։ Հայաստանը դեռ բանակ չունի, ինչ բանակ պիտի հանի, խիա այդ տեքստը ով է գրել։ Ես գիտեմ ով է գրել։ Ռուսական կողմը գրել է այդ տեքստով տվել, որ Հայաստանը նորից մտցնի խաղի մեջ, որ Հայաստանը չի կատարել իր պարտականությունը, Ադրբեջանը դա համար հարվածներ է հասցրել։ Այս խելոքներն էլ իրանք գնացել են դրան եւ ամբողջ բանակի արսենալը 100 հատ տանկ, 160-170 հատ գաուբեցա, գրադները, տորերը եւ այլն մի ամբողջ արմիայի զենք հանձնել են Ադրբեջանին։ Ցելիկոմ առանց վնասելու որևիցե բան։ Ժողովուրդ, դա հանցագործություն չի, ինչ է, ինձ էլ ասում եք, դու մնա մեր հետ, որ հանցագործության անդամ դառնաս։ Դու ինչ ես դուրս գալիս, դու մեր կողքը կկանգնի, որ մեր հետ հանցագործության մի մասն դու կրես պատասխանատվությունը։ Հասկանում եք։ Հիմա այս հանցագործները պետք է քրական գործ հենց Հայաստանի տարած մտնեն, համարեք հաղորդում։ Այսօր այս ինչ ասում եմ, քննությունը տան են հաղորդում։ Մենք Ադրբեջանի հետ պայմանավորվել ենք ավտոնոմ ռեսպուբլիկայի կետարկետ գրած 23 կետ։ Ադրբեջանը համաձայնվել է այն մարդիկ, ովքեր այդ փաստաթղթերը սահմանով տվել են, սահմանով ստացել են եւ մի շարք հարցեր, որ բանակցել ենք, այդ մարդիկ կգան դատարանում ցուցմունք կտան։ Եվ այդ տեքստը, այդ կետերը։ Եվ բաբան, այսինքն նաեւ այլընտրանքային իհարկե, այլընտրանք եղել է, բոլորը։ Հնարավոր է խուսափել էս ամեն ինչը։ Իհարկե, մենք կարող ենք 4400 տարածքի վրա, ոնց որ ունեցել ենք Արցախի անկան, այդ տարածքի վրա ստեղծենք ավտոնոմ ռեսպուբլիկա։ Մեր գվարդիան ունենանք, մեր այս մարդիկ չեն ցանկանում։ Այսինքն Ադրբեջանը համաձայնվել է դրան։ Այո։ Դուք եք բանակցել։ Ես բանակցել եմ միջնորդված, ուղիղ ես չեմ եղել, ես գրավ ուղարկել եմ, իրանք էլ համաձայնվել են։ Սենատոր Գերի Փիթերսը հայտարարել է, թե իր այցը հաստատեց, որ Միացյալ Նահանգները պետք է ավելին անի հայերի կյանքը պաշտպանելու և էթնիկ զտումները կանխելու համար, ըստ սենատորի հայ ժողովրդին ցուցաբերվող օգնության ավելացումը չափազանց կարևոր է և Վաշինգտոնը պետք է դադարեցնի Ադրբեջանին օգնություն տրամադրելը և նպատակաուղղված բաժամիջոցներ սահմանի Ալիևի ռեժիմի դեմ։ Հումանիտար օգնություն տրամադրող կազմակերպություններին պետք է թույլ տան մուտք գործել տարածաշրջան, իսկ միջազգային դիտորդները պետք է ուղարկվեն Լեռնային Ղարաբաղ տեղում դիտելու, թե ինչ է կատարվում, նշել է սենատորը։ Միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը և փոխպետ քարտուղար Յուրի Քիմը ժամանել են Բաքու, նախատեսված է հանդիպում Ալիևի հետ, քննարկելու են Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակը։ Փաուերը խոսելու է նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացից, հիմնված տարածքային ամբողջականության և ինքնիշխանության փոխադարձ հարգանքի վրա։ Ադրբեջանի նախագահի խորհրդական Հիկմետ Հաջիևը Բրյուսելում հայտարարել է, թե Ադրբեջանը մտադիր չէ ռազմական գործողություններ ձեռնարկել Հայաստանի հարավում ցամաքային միջանց ստեղծելու համար, ըստ Հաջիևի Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոչ մի ռազմական նպատակ կամ խնդիր չունի, առաջարկը Հայաստանին վերաբերում է հաղորդակցության ուղիների տրանսպորտային գծերի խաղաղ ճանապարհով կառուցմանը։ Ադրբեջանի առողջապահության նախարարությունը հայտնել է սեպտեմբերի 19-ին Ղարաբաղում ռազմական գործողությունների զոհերի թիվը սպանվել է Ադրբեջանի զինված ուժ 192, վիրավորվել 511 զինծառայող և 1 քաղաքացիական անձ։ Կովկասյան ժառանգության պաշտպանության կազմակերպությունը տեսանյութ է հրապարակել, որում երևում է, թե ինչպես են երկու ադրբեջանցի զինծառայող կրակում Չարեկ Թարի 13-րդ դարիվանքի ուղղությամբ։ Նման հարձակումներն ուղղակիորեն խախտում են հայկական մշակութային ժառանգության վերաբերյալ Արդարադատության միջազգային դատարանի ընդունած ժամանակավոր միջոցները, դրանք պետք է հետաքննվեն ու կատարողները պատասխանատվության ենթարկվեն, ասվում է հայտարարությունում։ Արցախի նախին պետնախարար Ռուբեն Վարդանյանը ձերբակալվել է Արցախը լքելիս։ Վարդանյանի կինը Վերոնիկա Զոնաբենդը հայտարարել է, թե ամուսինը ձերբակալվել և գերեվարվել է Ադրբեջանի իշխանությունների կողմից սահմանին, երբ փորձել է լքել Արցախը ադրբեջանական օկուպացիայից փախած հազարավոր այլ հայերի հետ։ Դրաուսից առանձնացրել էին այսքանը. Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը և վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը ներկայացնում են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին կառավարության հումանիտար կենտրոնի կողմից ցուցաբերվող աջակցության աշխատանքների ընթացքը առաջարկում եմ հետևել։